Շնորհակալություն։ Իվետան մի քիչ չափազանցրեց, որովհետև Նիկոլ Փաշինյանը երկու օր դիմացավ ծրագրային այդ արշավի մեջ, երրորդ օրվանից արդեն լրիվ թիրախավորումների, պիտակավորումների, այդ փուլում ինքը արեց առաջի ճակատագրական սխալ իմ կարծիքով, ես հիմա ավելի շատ որպես քաղաքագետ եմ խոսում։ Այո, այո։ Հա։ Ճակատագրական սխալ է այն, որ բոլորիս տեղավորեց մի զամբյուղում, այսինքն նկատի ունեմ առանցքային երեք ընդդիմադիր ուժերի, տեղավորեց մի զամբյուղում, անունը դնելով պատերազմի եռագլուխ կուսակցություն, չնայած ինքը շատ է լավ գիտի, որ իրեքս էլ տարբեր ենք, մեր մոտեցումներով էլ, թիմերով էլ, ծրագրերով էլ, խոսույթով էլ, այնուամենայնիվ էս սխալը բերեց ինչին։ Երբ որ վարկանիշի անկում ունեցող իշխանությունը անում է նման բան, ավտոմատ դա բերում է ու ինքը թիրախավորում է նրանց էլեկտորատների բյուրեղացման ու ուժեղացմանը, ինչը շատ արագ տեղի ունեցավ, և բոլոր երեք ուժերի շուրջ էլ էլեկտորալ բյուրեղացում տեղի ունեցավ։ Հիմա Նիկոլ Փաշինյանին նույն կուրատորները, ներքին, արտաքին, դրդում են երկրորդ ճակատագրական սխալը անելու, որովհետև պարոն Ծառուկյանը միանգամայն ճիշտ է, հանրային տրամադրությունը շեշտակի փոխված է։ Չկողմնորոշված մի հատ զանգված կար, իմ հաշվումներով մոտավորապես 40-50 հազար մարդ, որ նախորդ ընտրություններին չի մասնակցել, հիմա այդ զանգվածը որոշել է մասնակցել, մոտիվացված է դա։ Հիմա Նիկոլ Փաշինյանին, եթե շատ պարզ ու անկեղծ խոսանք, դրդում են մոլդովական մոդել կիրառել կամ ֆիլտրումներ անել։ Այսինքն, այդ երեք առանցքային ուժերից մեկին, գուցե երկուսին ընտրապայքարից դուրս դնել։ Հիմա հարամություն 1, հարամություն 2, պայմանական տես բաժանենք, հարամություն մեկը նա, որ մեկին եմ թողում բանից դուրս, կամպանիայից։ Ես ուրիշների մասին չխոսամ, մեր վրա բերեմ օրինակը, կոռեկտ չի մյուս ուժերի մասին խոսալ, թող իրանք մտածեն այդ մասին, համեն։ Ուրեմն եթե հանկարծ հանգամանքները այնպես ձևավորվեն, որ օրինակ մենք ֆիլտրվենք, մենք ունենք պլան Բ և պլան Գ էլ ունենք։ Ուրեմն մեր էլեկտորատը իմ շատ համեստ գնահատական կտամ, որ չլինի ինքնագովություն, ամենամոտիվացվածներից, էներգետիկ առումով ամենաակտիվներից մեկն է, և ունենք մենք մի առավելություն, որ մյուսները չունեն, ունենք շատ խարիզմատիկ առաջնորդ, այսինքն մեր էլեկտորատին դա կարգապահություն է հաղորդում, և առաջնորդի մի խոսքով էլեկտորատը կարող է մոբիլիզացվի։ Հետևաբար, մենք պիտի ազդակ հղենք, որ եթե իշխանությունը գնա նման ավանտյուրայի կամ սխալի, մեր էլեկտորատի ոչ մի ձայն չի փոշիանալու։ Եվ ընդհանուր գործը, այսինքն հունիսի 7-ի իշխանափոխության դարձնելը չի տուժելու։ Սա մեկ։ Հարամություն երկուսը այն է, որ ինքը, ասենք, երկուսին ֆիլտրի, մոտավորապես Մոլդովայում տենց արեց։ Այս դեպքում իմ բոլոր վերլուծությունները ցույց են տալիս, որ Հայաստանում ստեղծվելու է հեղափոխական վիճակ, որովհետև այդքան էլեկտորալ զանգված դուրս դնելը խաղից հնարավոր չի։ Իմիջիայլոց մի բան ասեմ, Մոլդովայի ընդդիմությունը շատ պառակտված և շատ, սենց ասեմ, կարդացված ընդդիմություն էր, էլի, թույլ էր ավելի, քան մեր այսօրվա ընդդիմությունը։ Հետևաբար ես առաջարկում եմ, որ առաջիկա այս 7-8 օրը մենք այդ երկու հստակ ազդակները տանք, որ ձեր առաջին և երկրորդ հարամությունները բերելու են ավելի մոտիվացված հասարակության, ավելի ուժեղ հասարակության, ավելի փոփոխություն բերող հասարակության։ Այս շատ կարևոր է, որովհետև իրանք այսօր փորձում են հասարակության մոտ ֆոբիաներ առաջացնելով, ընտրողների մասնակցության մակարդակը իջեցնել։ Իրա միակ փրկությունը այդ է, որովհետև եթե 1 350 000-ը գերազանցող ընտրող գնաց տեղամասեր, իրա պարտությունը երաշխավորված է։ Ես հիմնականում այսքանն էի ուզում ասել և պարոն Ծառուկյան, ձեր ասածին էլ մենք ընդհանրապես հավատարիմ ենք լինում, մինչև մեզ չեն թիրախավորում, մենք չենք թիրախավորում։ Իհարկե, ցավոք սրտի, էլի եմ կրկնում, երրորդ օրվանից չես կարող էլի անդադ շախմատ խաղաս, երբ որ դիմացինը շաշկի քար է շպրտում վրեդ, մի կողմից էլ դու պիտի ստիպված ադեկվատ պատասխան տաս։ Թթվի քարը խփող է։ Ահա։ Այսքանն է։ Ես կարող եմ ասել, որ դա սաղ հասկանալի էր, ասենք թե որտեղ դուք գիտեք առաջի օրվանից, երբ որ մենք սկսել ենք քարոզարշավը, ես նույնպես հայտարարել եմ, որ որևէ մեկին 19 կուսակցություն մասնակցության, որևէ մեկին չքննադատեք, թթու բառ չասեք, չվիրավորեք, դուք ներկայացեք ձեր ծրագիրը, իրենք էլ իրենց ծրագիրը։ Բայց ասենք ու այդպես էլ եղել է ու միանգամից հարձակում մեր վրա, որ ասենք թե որձ է մի բան, ասենք թե ասված չի, թթու բառ ասված չի, բայց ասենք թե ասելով, վիրավորելով, դե պարզ է պետք է պատասխանել տեղը տեղին ավելի տնական, բնական, ասել ենք, ավելորդ բան չենք, մենք թույլ չենք տվել։ Ու իմ համար հասկանալ չէր, իրանք դրանից օգտվում են, որ ասենք թե թույլ են տալու, դա ինչ էր, դա ինչ էր նշանակում, ուրեմն ուզում եմ որպես քաղաքագետ մի հատ բացատրես ինձ։ Պարոն Ծառուկյան, իրանց նպատակը ընդհանրապես ես մի քիչ այդ մարդուն էլ ճանաչելով երկար տարիներ, շատ լավ հասկանում եմ, որ ցայտոթի մեջ է։ Այո։ Եւ քանի որ սխալ է արել, բայց հիմա էլ սխալ է, սխալից էլ հետ կանգնել չի կարող, իներցիայով գնում է։ Ինքը սխալը սխալի վրա անում է։ Իհարկե այդ թիրախավորումները իրա առանձնապես, բացի մի հատ զանգվածից, կան չէ, որ հասարակության շերտեր, որ ոչ մի արդյունք չեն ստեղծել, անդադ նախանձով են վերաբերվում հաջողակ պատմություն ունեցող մարդկանց։ Բայց այդ շերտը կազմում է մի հատ մարգինալ շերտ, 15-ից 20%։ Ինքը իրան փակեց այդ շերտի մեջ։ Էս իրա առաջին տրաշավն է 2018, 18-ին հեղափոխության մասին էր խոսում նորմալ է։ 21-ին ընդդիմությունը մի հատ սխալ արեց, իրան դիրքավորեց որպես նոյեմբերի փաստաթղթի հակառակորդ, ինքը դրանից օգտվեց, ինչ-որ ձևի ռացիոնալ քարոզարշավ կարացավ տանի։ Այս ընտրարշավում ինքը իրան դրել է պատանդ, այդ մի քիչ կոպիտ բառ չնչի, լյումպերի պատանդ է դառել։ Այս ձևով ինքը ընդհանրապես իր էլեկտորատը չի կարող մեծացնել։ Նաև ինֆորմացիա կա, ինչքան մեծ դիվանագիտական աշխատանք են թափել, որ Թրամփի այդ դատարկ թուղթը ստանան։ Իրականում այդ թուղթը Հայաստանի դեմ թուղթ է, որովհետև բացահայտորեն ասում է, ես ձեր ղեկավարին օգտագործում եմ իմ աշխարհաքաղաքական խնդիրները լուծելու համար։ Ուստեղ ամենաէականը այն է, որ այդ մոտավորապես անալոգիա անելով իշխանության վերարտադրություն Սյունիքի դիմաց գործարք է կնքում։ Մոտավորապես էլի, եթե ձևակերպենք։